Այս տարի Հայաստանը 7-րդ անգամ միանալու է աշխարհի ավելի քան 40 երկրների հազարավոր թանգարանների թանգարանային գիշեր ակցիային։ Թանգարանային գիշերը Հայաստանում մեկնարկելու է ժամը 18-ին և եզրափակվելու է ժամը 24-ին։ Տարվա մեջ մեկ օր ավելի քան 40 երկրում հազարավոր թանգարանները աշխատանքային ժամի ավարտին չեն փակվում։ Թանգարանային գիշերվա նախաձեռնությունը ֆրանսիացիներին էր, կարճ ժամանակում նրանց են միացել եվրոպական մյուս երկրները։ Սովորաբար այս գիշեր բացի ամենօրյա ցուցադրություններից թանգարաններում կազմակերպվում են բազմազան միջոցառումներ։ Ասում են, արվեստի մեծ գործերը ծնվում են գիշերները, երբ բոլորը քնած են, մուսաներն են արթնանում։ Թանգարաններում շրջել ունի նաև գործնական առավելություն, այսօր տոմսարկղերը փակ են, դռների մոտ հսկիչները տոմս չեն պահանջում, մուտքը ազատ է բոլոր ցանկացողների համար։